Համիդ Անսարին տպավորված է հուշահամալիրով Ցեղասպանության թանգարան ինստիտուտ մտնելուց հետո է խոստովանելու։ Փոխնախագահն ու պատվիրակության անդամներն առայժմ միայն լսում են։ Րոպեներ անց Հնդկաստանի փոխնախագահն իր գրառումը կկատարի հուշամատյանում։ Ինչն էր նրան այստեղ տպավորել։ Ես տպավորված եմ հուշահամալիրով եւ այն բանով, թե ինչպես կարող է վարվել մարդը մարդու հետ։ Համիդ Անսարին ցանկանում է լուսանկարվել Արարատի խորապատկերում։ Բիբլիական լեռան ֆոնին պատմական լուսանկարը ստացված է։ Հաջորդ քայլը ծարտ ընկելն է։ Հիշատակի ծառուղին համալրվեց եւս մեկ եղևնիով։ Հնդկաստանի փոխնախագահը հյուրընկալվեց Հայաստանի վարչապետին։ Հայ-հնդկական դիվանագիտական հարաբերությունների 25-ամյակի համապատկերում Կարեն Կարապետյանը նշում է, որ տնտեսական գործակցության ոլորտում անելիքները շատ են, ինչի ներուժը կա՝ բարձր տեխնոլոգիաներ, դեղագործություն, առողջապահություն, մեքենաշինություն։ Այս ուղղություններով է վարչապետն առաջարկում աշխուժացնել տնտեսական գործակցությունը։ IT ոլորտում Հայաստանն ու Հնդկաստանն ունեն հաջողված ու օրինակելի գործակցություն։ Իդեմս հայ-հնդկական բարձր տեխնոլոգիաների գերազանցության կենտրոնի, ասել է Կարապետյանն ու ավելացրել, որ այն բիզնես ծրագիր դարձնելու ներուժ ունի։ Կարեն Կարապետյանն առաջարկել է հնդկական ընկերությունների ներգրավումը մեր երկրում գործող ոսկերչական, ակնագործական եւ ժամագործական մերիդիան ազատ տնտեսական գոտում։ Պատրաստ ենք ապահովել նպաստավոր պայմաններ հնդկական ընկերությունների համար Հայաստանում գործունեություն ծավալելու նպատակով, ասել է վարչապետը։ Համիդ Անսարին ասել է, որ երկու երկրները յուրաքանչյուր փուլում գտել են գործակցելու ուղիներ եւ այնինչ եղել է անցյալում կշարունակվի նաեւ ապագայում։ Հնդկաստանն ունի կարողություններ եւ պատրաստ է դրանք կիսել Հայաստանի հետ, թե ճարտարապետության, թե մեքենաշինության, թե մյուս նշված ոլորտներում, ասել է Համիդ Անսարին, նաև պատրաստակամություն հայտնել օժանդակել, որպիսի ավելի լայն դաշտում երկու երկրները բացահայտեն համագործակցության նոր հնարավորություններ։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, օրակարգ։